Մարդը ձգտել է միշտ գեղեցիկը և տարբեր մեթոդներով փորձել է հասնել կատարելության։ Տարբեր ժամանակներում մեթոդները տարբեր են եղել, սակայն այսօր 21-րդ դարում այդ մեթոդները զարգանում են շատ արագ։ Եվ այս տեմպի մեջ մեզ մնում է, որպեսզի մենք այդ մեթոդներից ընտրենք ամենաանվտանգը և արդյունավետը, որպեսզի ունենանք երաշխավորված արդյունք։ Ողջույն, ARTN եթերում այսօր ինֆորմացիոն ծրագիրն է և ես Էդգարն եմ, մարդ, ով նկատում է ամեն ինչ։ 10 տարուց ավել է, ինչ ես PR-ի և բիզնեսի զարգացման ոլորտում եմ և ուսումնասիրում եմ տարբեր բիզնեսներ և ներկայացնում տարբեր բիզնեսների առավելությունները և առանձնահատկությունները։ Ինչու՞ չէ նաև երբեմն ընթերությունները և փորձում եմ այդտեղ իմ մասնագիտական խորհուրդները ունենալ։ Այսօր խորհուրդները լինելու են ուղված մեր հեռուստատիտողներին, որպեսզի կարողանանք հասկանալ, թե ինչ ծառայություններ կարող են ստանալ Allure Laser and Wellness կենտրոնում։ Ինչպես նախաբանից արդեն հասկացաք, մեզ հատկացված րոպեների ընթացքում խոսելու ենք էսթետիկ բնույթի խնդիրների լուծման մեթոդներից։ Allure Laser and Wellness կենտրոնը արդեն 1 տարուց ավել է ինչ գործում է, սակայն հասցրել է մեզ ճանաչում ունենալ իր ոլորտում, իր որակյալ և բարձրակարգ ծառայությունների և պրոֆեսիոնալ անձնակազմի շնորհիվ։ Ինչպես ասում են, ավելի լավ է 1 անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել։ Եվ այսօր ես ներկայացնելու եմ ձեզ Allure Laser and Wellness կենտրոնի ծառայությունները։ Սակայն մինչ այդ ամենին անցնելը, ուզում ներկայացնել իմ այսօրվա օգնականին, Գերեսկուի մոդել Միարային, ով սիրով համաձայնել այսօր ինձ օգնել և ներկայացնել մեր կենտրոնի ծառայությունները։ Ողջույն, Միարա։ Ողջույն։ Ինչպես ես։ Միարա։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք ինձ այսօր օգնել։ Մինչ կսկսենք մեր աշխատանքը, պրոցեդուրաները կսկսենք, կցանկանամ ուղղակի ինձ հետաքրքիր է իմանալ, թե դուք աղջիկները ինչն է կարևորում ամենից առաջ նման կենտրոններ այցելելիս, ինչն է ձեզ համար առանձնահատուկ։ Ինձ համար ամենակարևորը, որպեսզի տվյալ կենտրոնը ունենա բարձր որակավորում ունեցող մասնագետներ և ևս մի կարևոր կետ, որպեսզի կենտրոնը լինի մաքուր և ստերիլ։ Դե ինչ, Նիարա, սկսենք մեր գործընթացը, նախ սկզբում գրանցենք։ Սկսում ենք լազերային մազահեռացումից, իսկ մինչ պրոցեդուրան բոլոր այցելուներն անցնում են նախնական հարցման այս փուլը, որպեսզի արդյունքն արդյունավետ լինի, անցնենք գործին։ Անցանկալի մազերից ազատվելու խնդիրը կենտրոնում լուծում են GentleMax ժամանակակից ապարատի օգնությամբ, որը ոլորտում համարվում է ոսկե ստանդարտներից մեկը։ Յուրաքանչյուր կոնկրետ դեպքում ապարատն ընտրում է այցելուի մազի տեսակին, գույնին հարմար ծրագիր։ Լազերային ինպուլսներն աշխատում են անմիջապես մազարմատի հետ։ Պրոցեդուրան արագ է, սարք ունի սառեցման հատուկ ծրագիր, ինչը ապահովում է նաև, որպեսզի ընթացքն անցնի անցավ։ Մազահեռացումն իրականացվում է մարմնի ցանկացած հատվածում, 3-4 այցելություն և դուք կմոռանաք ձեզ անհանգստացնող էսթետիկ խնդրի մասին։ Ավելացնեմ, որ դիմել կարող են նաև տղամարդիկ, մասնագետն ունի համապատասխան որակավորում և անհրաժեշտ փորձ, ով աշխատում է նաև Beverly Hills-ի կլինիկաներից մեկում։ Ժամանակը, սթրեսը, կյանքի տեմպն ու ապրելակերպը իրենց կնիքն են թողնում մաշկի վրա։ Թուլացած անփայլ մաշկի հետ կապված էսթետիկ խնդիրներն այստեղ լուծում են Laser Skin Tightening-ի օգնությամբ։ Պրոցեդուրան անցավ է, կատարում են թե դեմքի, թե պարանոցի, դեկոլտեի, որովայնի և ազդրելի հատվածներին։ Կարծում եմ ընթացքը շատ հետաքրքիր է, մենք շարունակում ենք, սակայն մինչ այդ ուզում տեղեկացնել, որ Allure Laser and Wellness կենտրոնում խորհրդատվությունը անվճար է։ Ինչպես նաև ուզում եմ մեր հեռուստատիտողներին տեղեկացնել, որ այսօր հաղորդման շրջանակներում զանգահարեք էկրաններին երևացող հեռախոսահամարներով և կունենաք 10-ից 50% ծրչի քարտեր, որը կարող եք օգտագործել տարբեր ծառայությունների համար։ Զանգահարեք, եղեք ակտիվ։ Ապարատային կոսմետոլոգիան էսթետիկ բնույթի խնդիրների լուծման միակ եղանակը չէ, կան ավելի արդյունավետ մեթոդներ, օրինակ գեղեցկության ներարկումները, որը մեծ հաջողությամբ իրականացվում է Allure Laser and Wellness Center-ում, որը իրականացվում է բարձր որակավորում ունեցող մասնագետի կողմից։ Գեղեցկության ներարկումները մեծ ընդդուտ են տանում,
Այստեղ մասնագետ ինչ որ առումով նաև նկարչի գործ է անում։ Հաշվի առնելով մարդու դեմքի մորֆոմետրիկ կառուցվածքը, շտկում է նրան չգոյացնող թերությունները կամ հակառակը, ընդգծում է առավելությունը։ Մասնագետներն աշխատում են FDA-ի կողմից որակավորված և հաստատված ֆիլերներով։ Գեղեցկության ներարկումների ֆիլեր ինջեքշնի միջոցով կարող եք ստանալ հետևյալ ծառայությունները. այդոսկերի ընդգծում և անհամաչափության շտկում, շրթունքների ծավալի մեծացում, թերությունների շտկում, աչքերի տակ առաջացած փոսերի խնդրի լուծում։ Ալուր լեյզեր ընդ Wellness կենտրոնում ներարկումների միջոցով շտկում և հարթեցնում են նաև քթի արտաքին տեսքի հետ կապված նուրբ թերությունները։ Ես Ազնիվ Սիմոնյանն եմ, աշխատում եմ Ալուր Լեյզեր կենտրոնում և այսօր պիտի ներկայացնեմ ձեզ PBC Ռոմը, որը կենսատեխնոլոգիական և կոսմետիկ հետազոտությունների արդյունքում ստացված հոյակապ սիրոմ է։ Այն ուղիղ 10 տարիներ շարունակ օգտագործվում է եվրոպական տարբեր քաղաքներում և ուղիղ 1.5 տարի է, ինչ Ամերիկայում FDA-ը ընդունել է, և մենք այսօր օգտագործում ենք PBC Ռոմի Equilibrium կոչված product-ը, որը օգնում է առաջի հերթին PBC Ռոմը ունի 5 տարբեր ճյուղեր, որոնք տարբեր խնդիրների համար են ստեղծված, և եթե ունեք ինչ-որ բշտիկների հետ կապած խնդիրներ կամ բշտիկներից առաջացած սպիների հետ կապած խնդիրներ, PBC Ռոմը հատուկ ենզայմները օգտագործված են, որպեսզի կարողանան բոլոր տեսակի խնդիրները լուծել։ Ինչ պրոցեդուրա է այս պրոցեդուրան, ինչով ենք առանձնահատուկ, և դրանից հետո արդեն կթվարկենք կոնկրետ ինչ խնդիրներ է դա լուծում, որ այլ ճանապարհներով ասենք խորհուրդ են լուծում, բայց սակայն այս ճանապարհով ավելի խորհուրդ է տրվում լուծել։ Այո, ուրեմն ավելի բնական ճանապարհով, եթե լսել եք քիմիկալ փիլերի մասին, PBC Ռոմը փոխարինում է քիմիկալ փիլերին, որով նա բնական ճանապարհով ենզայմներ, որով ֆերմենտացիա է կոչվում, ենզայմները օգտագործված են բոլոր իրենց բոլոր product-երի մեջ, և ինչ է անում, ուրեմն նախ քայքայում է ճարպերը, եթե ինչ-որ ճարպագնդեր կան մաշկի տակ, դա ուղղակի թափանցում է և խանգարում է ճարպերի գոյատևմանը։ Միևնույն ժամանակ ջրի կուտակումները դեմքի մեջ դրանց շատ լավ։ Իսկ մեկ տեղամիջոցով եք անում, թե ես այդ ճարպերը չէ, ունենք 5 տեսակ տեղամիջոցներ ունենք, առանձին նույն պրոցեդուրան է, բայց առանձին, այսինքն ես հերթականությամբ պետք է 5-ն էլ կիրառել, ել կարող ենք կիրառել, բայց տարբեր դեմքին տարբեր product ենք օգտագործում, այսինքն մեկը, օրինակ, տվյալ product-ը օգտագործվում է դեմքի պիգմենտացիայի համար, կա պիգմենտացիային, կա բնջիրների վերացին, այո, իր դեղորայքը, ճիշտ եմ հասկանում, ահա, իսկ հիմա կուզեմ թվարկենք ինչ խնդիրներ լուծում, այդ դուք ասցիք, որ նախ ձգում եմ, այո, եթե բշտիկները, եթե ունեք բշտիկների հետ կապած խնդիրներ, ուրեմն պիտի հաճախեք ամենաակտիվ ձևով, որ կարողանանք արդյունքը տեսնել, պիտի հաճախենք շաբաթը մի անգամ, գոնե 4-6 անգամ, դրանից հետո ամիսը մի անգամ ուղղակի, որ պահպանենք դա, դրանից հետո արդեն հետ պրոցեսն, այսինքն բշտիկները մաքրելուց հետո արդեն դրա հետքերը պետք է միացնել, չէ՞։ Հետքերի համար էլ ունեն ուրիշ product, մենք այսօր պիտի օգտագործենք PBC Ռոմի բշտիկներից առաջացած հետքերի վերացման խնդիրը լուծենք, այսինքն ինքը շատ ունի մեր մոդելը, այո, շատ քիչ ունի, բայց մեր product-ը շատ լավ աշխատի, այսինքն այստեղից հետևություն, որ եթե նույնիսկ խնդիր մարդը քիչ ունի, պացիենտը դրալ դեպքում քիչ խնդիր ունի, նրա դեմքին նույնպես կարող է մաշկին ես կարող է ուրեմն օգտակարություն ունենալ այս դեղորայքը, այո, որովհետև նրանք բոլոր նատուրալ ֆերմենտների արդյունք է, և և վիտամինները հիմնականում product-ի բաղադրիչները, հիմնականում վիտամիններ են, այսինքն սա բնական ճանապարհով լուծել, խնդիրները լուծելու միջոց է։
Մեր օրերում շատ տարածված խնդիր է նաև ոտքի եղունգների սնկային աղթարումը։ Allure Laser and Wellness կենտրոնում այս խնդրի լուծումը կատարվում է Laser Fungus Treatment-ի միջոցով։ Լազերն աշխատում է եղունգի աղթահարված հատվածի հետ։ Եղունգը չի հեռացվում, ամբողջականությունը պահպանվում է։ Ի տարբերություն այս խնդրի լուծման դեղորայքային և իրահատական բուժման մեթոդների, այցելուն ցավ չի զգում, ալերգիկ երևույթների առաջացման վտանգ չկա, վերականգնողական շրջանի անհրաժեշտություն չկա։ Մարդը հետ չի մնում իր առօրյա կյանքի ռիթմից։ Մեկ կամ երկու այցելություն և խնդիրը լուծված է։ Մեթոդն առանձնանում է բարձր էֆեկտիվությամբ։ Գոհ ես Նիարա։ Գոհ եմ եւ թարմացած։ Ասեմ ավելին, ես էլի կգամ։ Շատ լավ, ես կասեմ, որ դու նաև ինքնավստահ ես ավելի դարձել։ Դե, ես վստահ եմ, որ Allure Laser and Wellness կենտրոնում քեզ սիրով կսպասեն, համեցեք, երբ ցանկանաք։ Շնորհակալություն համագործակցության համար։ Երեք քնաված, գեղեցիկ եւ վստահ։ Առողջ վստահությունը հաջողության հասնելու գրավականներից է։ Եթերում այսօր ինֆորմացիոն ծրագիրներ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։